Դարձյալ կհանդիպինք հայտնության քիրքով եւ այսօր պիտի սերտենք 18-րդ գլուխը գրեթե ավարտին հասածենք 10 ամիս է դուք կվայելեք կսորվիկ մեդի կնեք մենք կծարայենք կսորվինք իրար մեջ գորնվինք պարկասած ազդարակիրին համար բարև Պիտեր Բարև Գարինքույր, ինչպե՞ս եք։ շատ լավ դերոճմով միշլա պարկասածով գուզես սկսեմ գարտամ 18-րդ գլուխը Այո, ամիջապես սկսենք սալիկը տնեմ եւ գրնանք ընթերցել։ Միայն որ սկրինը միշտ եթե գրնաս ինձ բանել որ ճիշտ սլայդ շիդակ չէ այո, հիմա պիտի շիդակն այո հիմա վարյամը եւ կարծեմ եղավ։ Ճիշտ է։ Այո, եղավ։ Ուրեմն Պապելոնին անգումը։ Ասկե ետքը ուրիշ հրեշտակ մտեսավ, որ երկնքեն գիչներ եւ մեծ իշխանություն ուներ ու երգիր անոր փառքով լուսավորվեցավ։ Անզորավոր ցայնով աղաղակեց ըսելով. ինգավ մեծ Պապելոնը եւ թևերու բնակարան եղավ ու բոլոր բիղձ ոգիներուն արգելանոց եւ բոլոր բիղձ ու ադելի թրջուններուն վանտակ Վասնզի անոր գադաղի բորունգության քինիեն խմեցին, բոլոր ասկերը ու եգրին թակավորները անոր հետ բորունգացան և եգրին վաճարականները անոր չապազանց զեխութենեն հարստացան։ Չորրորդ համարը։ Ու երկնքեն ուրիշ ցայն մը լսեցի, որ գսեր. ելեք ադոր մեջ են, իմ ժողովուրդս, որպեսի ադոր մեղքերուն հաղորդակից չլակ, ու ադոր հարվածներեն բաժին չառնեք, վասնզի ադոր մեղքերը մինչև երկինք հասան, ու ասված անոց ադիրավությունները հիշեց։ Հադուցանեցեք ադոր, ինչպես ինք հադուցանեց, ու իր կորձերուն համեմարտ գրգնաբադիկ փոխարինեցեք ադոր։ Այն կավատը, որ ինք լեցուց գրգնաբադիկ լեցուցեք իրեն, որ չափ որ փարավորեց զինք և զեխուչամբ աբրեցավ, այնչափ ալ դանչանք և զուգ հադուցանեցեք անոր, վասնզի իր սրդին մեջ կսե, ես թակուհի եմ, որ փևարի չեմ, ու բնավ սուկ պիտի չտեսնեմ, անոր համար մեկ օրվան մեջ պիտի կան անոր հարվածները, մահ ու սուկ և սով, ու գրագով պիտի այրի, վասնզի հզոր է Տեր Աստված, որ զանիգա տադեց։ Ամեն, ամեն։ Okay, ուրեմն գուզեմ որ մեկ վարյան շատ շուտ նորեն տեսնանք ուր ենք ընդհանուր պատկերի մեջ։ Մենք հասանք այստեղ 17 այս պետք է ավելի վառը լա 17 քուխուն մինչև 19-րդ քուխու 21 համարները հայտնության քիրքին մեկ խորհուրդ է Բաբելոնի հետ կապված այստեղ եւ Քրիստոսի առաջին քալուստի մինչև երկրորդ քալուստի հետ կապված Բաբելոնի անգումի մասին խոսենք։ Անցյալ անգամ տեսանք 17-րդ գլուխը մեզի ցույց տվավ ով էր այդ կինը եւ ով էր այդ քազանը եւ ինչպես այդ քազանը պիտի ուդեր եւ գրագով այրեր Բաբելոն բորնիկ կինը։ Բայց մենք նաեւ հասկացանք որ Բաբելոն բորնիկ կինը ֆիզիկական կին չէ եւ Բաբելոն ասված քաղաքը չէ, այլ ամեն ազգե ժողովուրդ է, լեզուներ է, ժողովուրդն է, մշակույթն է, որ այդ 5 դագարանի Բաբելոնը, որ ներկայացված էր 11 գլուխը ծննդոց քիրքի մեջ եւ Դանիելի քիրքի մեջ ավելի պատկերացված էր Նապոկոդոնոսոր թագավորի ժամանակ, որ ինչ բողոքություններ կար, որտեղ Սեդրակ, Միսակ, Աբեդնագով կբնակեին եւ Դանիելը, այդ Բաբելոնի խորհուրդը այսօր ներկայ է Քրիստոսի առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստը, այսինքն բոլոր աշխարհը հիմա Բաբելոնն է եւ այս Բաբելոնը երթալեն գփորփոքվի իր չարությունով, բայց այդ Բաբելոնը, որ մեր այս աշխարհն է, այդ նույն աշխարհի մեջ կփնակի այսօրվա Սեդրակ, Միսակ, Աբեդնագով եւ Դանիելները, որ եկեղեցին է, նոր Երուսաղեմն, այսպես երևակայեցեք, որ Նոր Երուսաղեմը գտնվի Բաբելոնի դարածքի մեջ։ Նոր Երուսաղեմը եկեղեցին է։ Նոր Երուսաղեմը նաև ամեն ցեղի լեզուի ազգի ժողովուրդ է, մշակույթն է կամ հետևորդներն են քարնուկին, որ կպաշտեն իրեն, ինչպես ամեն լեզուի ցեղի ժողովուրդ է, մշակույթն է, որ կպաշտեն վիշապին։ Այս երկուքը հարգասող միտքեր են եւ
հագասող խումբեր են, որ կոյադևեն առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստը, փախում մը գա այս երկուքի միջև։ Եվ այսօր պիտի տեսնանք այդ կործանումը, որ պիտի ավելի մանրամաս ցևով 18-րդ գլուխը բացատրի, ինչ որ 17-րդ գլուխում մեջ կարդացինք եւ որ նշեց այնտեղ 17 համարի մեջ, 17-րդ գլուխում 17 համարի մեջ, որ գրագով որ վիշապը պիտի ուտեր եւ գրագով այրեր այս բոլորը։ Ավելի մանրամաս պիտի տեսնանք եւ հիմա գուզեմ որ այս տեսնանք ինչպես այս սալիկի մեջ դրած եմ այս հազարամյա ըսված միտքը որ 20-րդ գլուխի մեջ ավելի մանրամաս պիտի խոսենք այս դարածն է որ Քրիստոսի առաջին քալուստեն իր ծնունդը, իր մահը, իր հարությունը, իր հափշտակումը երկինք որ կոչվի եկեղեցիի թարը Աստծո թագավորությունը երկրի վրա եւ նաեւ միևնույն ժամանակ հալածանքները, դժվարությունները, որ Հովանեսը ասավ, չէ, առաջին գլուխում 9 համարի մեջ ես ձեր եղբայրագիցն եմ, որ առաջին գլուխում 9 համարի մեջ, որ Աստծո թագավորության մեջ եւ դարաբանքներու մեջ կգտնվի։ Այս ինքը արդեն իր ժամանակաշրջանին այդպես հրճագեց եւ այս ժամանակաշրջանը պիտի շարունակվի մինչեւ Քրիստոսի երկրորդ քալուստը եւ այն բահին որ վերջին թադաստանը պիտի գա։ Ուրեմն մենք կարդացինք 1-8 համարները, ուզեմ որ այսպես բզդիկ ներկայացում ունեմ որ Բաբելոնը սիստեմն է որտեղ տրամը կպաշտվի արևդուրը կպաշտվի նույնիսկ սատանայական քահանախոսություններ դարվինիզմի նման մարքսիզմի նման pantheism այսինքն այսօրվա environmentalism-ը գսեն գիտես մարդիկ կպաշտեն այս բանը մայր երգիրը ով պետք է հոգ տանինք մայր երգրին չէ փնությունը մայր փնությունը եւ պետք է որ ծարերուն հոգ տանինք ճուրերուն հոգ տանինք ասիկա մարդիկ նույնիսկ գրոնքի կդարձնեն այս բոլոր Բաբելոնի մշակույթն է Բաբելոնի սիստեմն է եւ այս բոլորին մեջ կգտնվի նաեւ սուտ գրոնքները եւ մեջը գինա քրիստոնյա անվան տակ աղանդները նույնիսկ որ ասենք Եհովայի վկաները կամ մորմոններու նման որ շեղված են եւ շատ կան հիմա եւ պիտի շատնան որով որքան մոդենան Քրիստոսի երկրորդ քալուստին այս քրիստոնեական աղանդները եւ մոլորումները երթալե պիտի դժվարին մարդիկ որ զանազանեն որ մեկը ճիշտ է որ մեկը սխալ եւ այս ուրեմն նաեւ բոլոր անոնք որ այս փառքավաճման պատկամները գուտան եւ մարդկանց հոգիները շահին մարդկանց ասելով այնինչ որ իրենք կուզեն լսել իրենց կուտան խաղաղություն ինչ որ գսեին սուտ մարգարեները Երեմիայի ժամանակ ամենասուտ կխոսեին գսեին որ խաղաղություն մի դրա մի մտածվիկ տաճար ունենք Բաբելոնը մեզի փամը չի կդարանել եթե գիշես Երեմիան էր մի ականց որ մնացել էր որ այդ բոլոր բոզություններու մեջ թե քահանաները թե մարգարեները թե թագավորները թե իշխանավորները ամենը արդեն մոլորության մեջ էին եւ միան Երեմիան էր որ գսեր որ եթե չապաշխարեք պիտի կա Բաբելոնի գործանումը Երուսաղեմի վրա արդեն գիտես մասը գործանված էր Իսրայելի եւ մյուս մասն պիտի գործանվեր բայց ժողովուրդը մտիկ չրի ավարտը եկավ ճիշտ նույնն է այս աշխարհի մեր վիճակը երբ այս չափ թարեր գքարոզվի ճշմարտությունը բայց երբ հալեն բոզություններն կմտնան աղանդավորներն աղանդները հերձվածությունները եւ այս բոլորի մեջ մարդիկ մոլորված նույնիսկ քրիստոնյաներ մասը կընդունին սուրբիքին ուրիշ մասը չեն ընդունիր սխալ ցևով կմեկնաբանեն մեկնաբանությունները կդանի սխալ
բաներու որոշումներու եւ գմոլորվի։ Այս է վիճակը։ Ուրեմն Բաբելոնը ճշմարտություն կփորձե թաքցնել մարդկանց միտքերում մեջը կա այսպես գրոնքի խաղապարներ եւ խաղապարախոսություններ, բայց թաքնված սուդերով եւ մարդկանց կդանի այսպեսի գրոնքներ, որ կհամոզե մարդկանց, որ գրնան իրենք ինքնին արդարացնել իրենց բարի գործերով։ Այս բոլոր գրոնքները նույնիսկ քրիստոնեությունը, որ սխալ ցևով եթե ներկայացվի ավանտի մտքերով, հերձվածություններով, գտանի այդ մտքին, որ մարդը գրնա ինքնին արդարացնել իր բարի գործերով։ Իր համար շատ մեծ այսօրվա քրիստոնյաներուն հարցնես, նգեսեն, իսլամությունը նույնը չէ, հութայիզմն նույնը չէ, նույն աստվածը չենք պաշտերգոր, ամեն նույնն են, մեկ աստված կա, ուրեմն ամեն քրիստոնյաներն ամեն չլալով նույն աստված կպաշտենք կսեն։ Քրիստոնյաներ արդեն շփոթության մեջ են այն առումով, որ գսեն նայ ամենը բարի բաներ կքարոզեն որ ամեն կսա ադիգա ացեվով պիտի աստծո գճանչնավոր եւ բարի բաներ գուզե գորոնել չէ բարի բաներ անելով չենք կրնար փրկվել որը մեկը բարի չէ գսե աստվածաշունչը ամեն կսա մեկ կործածենք աստծո փարքին ինգածենք եւ միակ բարին Հիսուս էր միակ արդարը Հիսուս էր եւ միակ փրկիչը Հիսուս է միակ աստվածը Հիսուս է եւ միակ միջոցը փրկվելու իրեն վստահել որ ինքը վճարեց քինը խաչին վրա իր արյունով եւ միակ միջոցն է իմ մեղքից քու մեղքից ամեն փնակչության ամեն ազգերու ամեն սերունդներու մեջ հավատալով իրեն որ ինքը հրավ այդ բոլորը փրկվին եւ այս հավատալով որ Սուրբ Հոգին մեզի պիտի սրբակորձե մաքրե եւ հանձնվինք Սուրբ Հոգին հանձնվինք խաչին մեր հին անձը որ դանի մեզի ասված թեպի արդարություն իր զորությունով եւ ոչ թե մեր ճիքով չանկով եւ ուրեմն այս բոլորի մեջը Բաբելոնը գխափե եւ Բաբելոնի համակարգը բոլոր աշխարհի մեջ կգտնվի ուրեմն այդ ինչ որ պիտի մենք տեսնանք 19-րդ գլխուն 11 համարի մեջ գտեսնանք որ այս թեմաները կգրկնվին հայտնության գիրքի մեջ եւ ոչ թե նորեն նույն բանը կգադարի որ կարծես թե հերթականությամբ կլա որ այսքա հստակ ենք որ Հովաննեսը եւ որ դեսիքները կտեսնա հերթականությամբ կտեսնա որ ինքը ամեն դեսիքները մեկ անգամ չի կլար տեսնա ամեն այս դեսիքները որ գսե ես հոգին մեջ էի որ այս տեսա հեշտակ ինձ այս բաները ցուցուց հերթականությամբ կտեսնա բայց ինչ որ կգադարվի որ գրքնություններ են դարբեր դեսանգյունե մենք գարձես ինչպես գինոմը գտիդես ֆիլմը գտիդես եւ կամերան դարբեր դեսանգյունեն նույն բանը գծցնե այդ ցևով մենք կտեսնանք որ դարբեր բաներու վրա շեշտված նույն բաները հիմա եւ որ գսե 17-րդ գլխի մեջ որ դեսա գինը որ այրվեցավ գերվեցավ այս կազանեն Բաբելոնի 18-րդ գլուխի հիմա որ գսերտենք պիտի տեսնանք որ գրքնություն մնե բայց ուրիշ տեսանկյունով պիտի ավելի մանրամաս տեսնանք գործանումները ուրեմն Հովանես որ ինքը գտեսնար իրարու չեր խառներ վստահ որ ջուրնալին կդեր ամեն անգամ կգրեր անշուշտ ինչ որ Հիսուսը իրեն ասած էր բայց նորեն բավական խորունկ էր իրեն համար իր դարիքին համար այդ ամերը տեսնալը, քրելը, երևակայելը մենք հիմա թուն կբացատրես մեզի մենք մտիկ գնենք գնամ երևակայել ինքը ինչ վիճակներու մեջ էր այո որով ինքը այս բոլոր բաները իրեն անշուշտ է հաջելի չէր որ տեսնա բայց նաև հաջելի էր որով իր դարավանքներու մեջ հաջելին այն ինչն է որ դերը մեր հետն այս բոլորի մեջ դերը մեզի հաղթանակի կտանի որ եւ այս գրակները որ գփորփոքին ոչ միայն ֆիզիկական գրագի առումով, այլ այս ճգնաժամները, այս տակտակները, որ կգադարվի մեր շուրջը, այդ գրագի մեջ մենք ինչ կլանք որ Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի նման կսրբակորձվին կոր այս բոլորի մեջ, հարսը կմաքրվի որ
հարսը ամփից ու անարատ կպատրաստվի որ թիմավորելու իր փեսային որ պիտի վերաթարնա մեզի մենք անոր կսպասենք որ բայց մեր շուրջը եւ որ այս բոլորը կկատարվի որ անշուշտ հաջելի չէ դիտելը բայց մենք խարիսխին վրա մենք մեր վեմին վրա մեր հավատքը գայուն է մենք մեջունիկ վախնալու այդ է որ այս քիրքը վախնալիք չէ քրիստոնյայի համար այս քիրքի խոսքերը վախնալիք է անոր որ չի հավատար անոր որ չի հնազանդել որ դերոջը եւ այդպես է լալու է լավ է որ վախնանանք որ դերոջը կամքը չեն կատարել որ կամ չեն հավատար վախի պատճառով թարցի քան աբաշխարեն աստծո վախ ունենան եւ որ աստծո վախ ունենան ուրեմն երկչոդության եւ վախի հոգիչան ունենալ այս սիրո եւ ողջամիտ միտք ինչ որ դերը մեզի քեզի ինձի դված է որով մենք կհասկանանք այս բաները մեզի այս բոլորը վախի չի դաներ մեզի այս բոլորը կքաչալերի որ հարադևենք հավատարիմ մնանք այս տարաբանքներու մեջը գիտալով որ հաղթանակը մերն է եւ մեզի այս խարից այս ամրոց փանգը դառնա ինչ կսեն ժայռը որում վրա գրնան կանգնել առանց վախնալու որ մեզի պիտի վնասը պիտի դաբալինք այս բոլորի մեջ ուրեմն նայենք շատ շուտ ինչ կգադարվի որ այս պատկերի մեջ ուրեմն նորեն Հովաննես հրեշտակ մգդեսնա երկինքեն գիչնագոր այս անգամ եւ մեծ իշխանություն ունի այս հրեշտակը եւ իր փառքով շատ պայծառ գերեվի որ ասիկա գիշես 10 քլուխի եւ որերին այնտեղ ադեսան քրիստակ որ այդպես շատ պայծառ փառքով գերեვნագոր իշխնար երկինքեն եւ ցույց կտար Հովաննեսին որ ինչ պիտի կատարվի եւ այստեղ հրեշտակը բարձր ցայնով ինչպես 10-րդ քուխու մեջ գիշես բարձր ցայնով կորար այդ հրեշտակը ասել բարձր ցայնսեն է ասել շատ կարեւոր բան գսվի որ երկինքեն ու կավոր ասիկա ուղիղ այս ցայնը եւ ինչ կտեսնանք այստեղ այդ բարձր ցայնը գսենք որ Բաբելոնը ինգած է այդ մեծն Բաբելոնը ուրեմն գհրճակվի որ ինչ որ եւ որ Բաբելոնը եկավ եւ հրյա ժողովրդին գործանեց մի մորնար որ Բաբելոնին վերջնալ բարսիկները եկան Բաբելոնը գործանեցին չէ հիմա ասված միշտ միջոց մունի Բաբելոնը ոչ միայն թուրսի բաներն է մշակույթը եւ ինչ որ մեր շուրջը գտանա որ այլ մեր սրտի մեջն ալ Բաբելոնը կա որ պետք է գործանվի Բաբելոնը ինչ է եւ որ քրիստոնյան աշխարհին մշակույթի բաներով դարված է եւ այդ բաները իրեն կհրաբուրեն այդ փորձություններու մեջ ինքը ինգած է ինչպես նաեւ լրիվ անհավատը ինքը չի դարբերվիր աշխարհիկ մարդոցնի այդ անձը այդ Բաբելոնը իր սրտի մեջ կգործե եւ այդ Բաբելոննա պետք է ինա գործանվի քանթվի իմ սրտից մեջ քու սրտից մեջ ինչ բաներ որ այս աշխարհիկ հաջիկները որ մեզի հրաբուրեր են որ ավելի կսիրենք քան Աստված մեզի համար Բաբելոն է ադի So ասում պետք է քանթվին եւ մեկ վարի գսե ինգավ գործանվեցավ այս հրեշտակը գսկսի իր պատկամը եւ գսե այլևս դևերու դեղ բնակարան դարձած է եւ ուրեմն այս բոլոր համակարգները մենք կտեսնանք որ թևերը ավելի աշխուժությամբ կաշխատին որ հիմա այս վերջին օրերուն չէ ինչ սուդեր ինչ թևեր գլսենք որ ինչպես այս նույնիսկ Էփստին ֆայլերը որ եղան ինչեր եղած է որ սատանայապաշտության մեջ մտած են երեխաներ զոհաբերած են կամ բան ես չեմ գիտեր բայց այդպես կսվի որ ինչ տեսակ բաներ եւ ինչ բարձր խավերու մեջ որ թակավորներ առաջնորդներ մեծեն բզդիկ ինչ տեսակ բողոքություններ կլան ամեն գոմ միշտ եղած է բայց իր աստեցությունը իր վիճակը գշատնա որ ավելի ընդհանուր համաաշխարհային ցևով եւ շարունակելով գսե այս բոլորը ոգիներու անթունքը դերմը եղած է որ այս բոլորը կփնագին եւ այսպես օրինակներ գտավոր որ ինչպես այս խազանները կան այնպես էլ այս տևերը կգործեն ուրեմն որ ինչու գսե որ բոլոր ազգերը գսե որ խմեցին հարփած են իրենց նույնիսկ
բորունգությունը այս շնացող Բաբելոն մշակույթին, որ մայր բորնիգն է, բոլոր գսե Բաբելոն, մեծ Բաբելոն բորնիգը, այսինքն ոչ միայն ֆիզիկապես, այլ հոգևորապես։ Այսինքն լավ հստակ է լա, այո, սերային հարաբերությունները, որ այսօր ինչքան բնձություններ կլա, որ մարդիկ որ ամուսնացած են, սիրածներ ունին, եւ այսինքն ոչ միայն օտարներու մեջ, այլ մեր հայ ազգի մեջ, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ։ Սիրածներ կբահեն, գիները գնեն, սիրած չունինն է ֆիզիկապես pornography կհետևին, այսինքն այդ կինոները, բաները, որ ինտերնետի վրա կա, ազատորեն հիմա մարդիկ իրենց բնձությունները գծեցնեն, որ հպարտանալու։ Այս է վիճակը այս վերջին օրերու մեջ։ Եվ այս բոլորը, որով խմած են ոչ թե ֆիզիկական քինին անպայման, այլ հարբած են այս չարություններով, հարբած են այս Բաբելոնի մշակույթի հաճույքներով, հարբած են, քերակույն հաճույք դարձած է իրենց համար այս բաները։ Եվ երկրորդը ինչ կսե, համբուրեզիս Կուպերնիտ համբուրներով, քանի որ քուս սերդ քինիեն ավելի լավ է գսե, հարսը, այդտեղը Սուլամիդը Սողոմոնին գսե, որ հարսը գխորտանշե եկեղեցին, Քրիստոսի հարսը։ Այդտեղը մենք պետք է որ այնքան հարբինք նաև, որով գսե Պողոս Արաքյալ, չէ, որ մի հարբենակ գսե այս աշխարհի քինիով, այս աշխարհի հաճույքներով, այլ հարբեցեք գսե Սուրբ Հոգիով։ Մենք պետք է հարբինք Սուրբ Հոգիով, պետք է որ այնքան դալվինք Սուրբ Հոգիեն բավարարվելով, որ դեր Աստծո խոսքին գենթանի ճուրը քինի դարձնե դերը, եւ մենք իր մով հարբինք, իր խոսքով հարբինք, իր սիրով հարբենանք, այսինքն հարբենալ լսել ուզե քերակույն հաճույք ստանալ Քրիստոսով, Քարնուգին միջոցով եւ Սուրբ Երրորդության միջոցով։ Այս է մեր վիճակը, թե Բաբելոնի բիղծ բաներով մենք դարված ենք։ Չենք կրնար մեկ ոտքը աշխարհի մեջ լա, մեկ ոտքը Բաբելոնի մեջ լա, մեկ ոտքը Նոր Երուսաղեմի մեջ։ Կամ աշխարհի մեջն ենք, որ Բաբելոն բորդիկ խորհրդանշված է եւ բորունգության մեջ ենք վիշապին հետևելով, կամ Նոր Երուսաղեմի գույս հարցնենք, ինչ որ խոսեցանք 14-րդ գլխի մեջ, որ մեզի Քրիստոսի արյունով մաքրված, սրբված եւ սրբակորձվում մեջ ենք եւ պաշտենք որ քարնուկի։ Եվ ուրեմն այս թակավորները գսե եւ արևդրականները, որ հարստացան այս բաներով, ինչու, որով հիմա կտեսնանք, չէ, ինչ թակավորներ իրենց ծրագիրը ինչ է, միշտ ինչպես իրենց երգիրը պիտի փառքաբաճեցնեն, պիտի ավելի հաջողին, բայց այս իրենք մտած են նույն այս ծրագիրներու մեջ, որ սատանայաբաշխության մեկ մասնիկ մնի եւ ժողովրդին հոն կտանի։ Մենք պիտի նորեն մեր երգիրը փառքաբաճեցնենք։ Հիմա վերջերս նախագահը մեր հարավային երկրի Կանադայի գխոսի ասմանելու մասին, որ ինչպես պիտի Ամերիկան նորեն հզոր երգիր մնի, չէ, հվարդությամբ։ Այսինքն Նապոկոդոնոսորին նույն միտքն է, որ ինչպես Բաբելոնը պիտի հասներ աշտարակ շնեին եւ երգիկ միջև հասնեին, ինքսիկնին անուն պիտի շնեին իրենց համար։ Եվ հիմա ինքը նույնը կհրճակե Հայաստանի համար։ Գսե հիմա, որով Հայաստանն է, չէ, անգլերենով մեկը Արմենիա է, մյուսը Ամերիկա է եւ մեկ America great again, հիմա մեկ Armenia great again, այս կհրճակե եւ քաղաքականությամբ խոստանա բոլոր ժողովրդին, որ փրկիչը ով որ պիտի լա նախագահները, առաջնորդները, թագավորները պիտի ժողովրդին դանին փառքավաճման։ Այսինքն մշակույթն է Բաբելոնի եւ այսինքն միայն մեր հայրենիքի կամ Ամերիկայի համար չէ, շատ մա առաջնորդներ այս ծավալ ժողովուրդներուն գհրաբուրեն, որ իրենց հետևին եւ իբրև փրկիչ մարդիկ կսկսին ճաշտել եւ նայել քաղաքական փրկիչներու, որ իրենց պիտի փրկեն իրենց վատ վիճակները, իրավիճակները։ Անոր համար պետք է որ մենք անդրադառնանք, որ մեր փրկիչը Հիսուսն է, ինքն է դերերու դեր, թագավորներու թագավոր, միակ արդարը եւ միակ ինքն է, որ մեզի կրնա ազատագրել բոլոր սուդերեն, բոլոր մեր քաղաքական եւ տնտեսական եւ ամեն տեսակ վիճակներում, որում մեզի կդանի ուրիշ տեսակ հաղթանակի։ Ոչ անպայման հավատացյալը այսօր հանդիսադես դարձած է, հասուն հավատացյալը, զանազանությունը գիծող հավատացյալը,
եւ միան հանդիսադեսի մպես գտիդե մարդիկ բաներ գխոսին գզարմանած դակավին ուրեն իշտեսակ կմտածեն բայց դերոճմով հասուն հավատացյալը կլսե եւ իր սրդի մեջ ցավ ունի ադիգա սրդի մեջ մեծ ցավ ունի բայց փառք Աստծո որ մեր կյանքին պայմանները սորված ենք ամեն ինչ ընտանեկան գործ եւ այլն ամենը դերոճը հանցնել ուրեմն as ինչ որ պիտի բադահի եւ ինչ որ կգադարվի որ արդեն մենք հանցնած ենք Տեր Հիսուսին մենք մեջն ենք ամեն, արդեն եւ ամեն, կտեսնանք ինչ կգադարվի եւ անորամար է որ հայտնություն կիր կանոնք որոնք սկսվեն սկսակ մդի գնել եւ սորվիլ ավելի սորվիլ ինչ որ գիտենք որ մենք պաշտպանված ենք գիտենք որ մենք at հանդիսադեսին մեջ ենք որ գտիդենք բայց գիտենք որ Դերը մեզի կբահե եւ բահած է իր արենովը ամեն գբահե եւ մեզի գբահե, բայց նայ չորրորդ համարը ինչ գսե ուրիշ ցայմրա լսեցի երկին այո գսե եւ ինչ գսե իր ժողովրդին գսե որ դուրս եկեք քիչ այս շվարեցա աս համարեն Պիտեր շվարելիք է որը մարդիկ գսեն ինչպես կրնա իր ժողովուրդը Բաբելոնի մեջ լա եւ իր ժողովուրդը փրկված է որով ճիշտ է այսօր եկեղեցին շատ հաջող նույն մշակույթին գեհդեվի ինչ որ աշխարհը շատ հաջող ինչ որ աշխարհիկ բաներ գլա որ եկեղեցին դուրս մտածե եկեղեցի մեջ ուրեմն եկեղեցին ասենք թե շենքը մտածենք հավաքույթը ժողովուրդը ամեն ցեղելեզու է ժողովրդին որ փերած է այդ աշխարհիկ մշակույթը եւ ընկրկած է եկեղեցի մեջ հրաբուրելու մարդկանց որ եկեղեցի կան բայց փոխանակ եկեղեցի կան քարտուգին բաշտելու եկեղեցի կան թիվերը կշատնան եւ այսպես ինչ մեգա չրչեր ակա մեգանորեն մեծ հազարավոր նույնիսկ չեմ գիտեր քանի հարյուր հազարավոր հետևորդներ ունին եւ մարդիկ կսեն այ ինչպես կհաճողին որ բայց մարդկանց խոստումներ դալով աշխարհիկ փառքավաճման փոխանակ սելու ճշմարտություն որ դարաբանքի ճանապարհ է խաչը վերցնել եւ Հիսուսի հետևել եւ ոչ շատեր պիտի ուզեն այդ պատկամը հետևել բայց ինչ կսե այս ցայնը դուրս եկեք այդ մշակույթը դուրս եկեք այդ Բաբելոնը իր ժողովուրդը մտեր է այդ այսինքն մենգալ եւ որ երբ միտենք մաս մտածենք որ աշխարհիկ բաներ մենք հոնենք մեր սիրտը թեր կապված է գնալա ֆիզիկապես հոն չեմ բայց մտքով շնություն գնեմ որ կարելի ֆիզիկապես չեմ սպանել որ մեկին բայց մտքովս ադելություն դնեմ որ իմ սիրտս թեր միան փերանացի օրեմ քրիստոնյա եմ բայց սիրտս կապված է աշխարհիկ բաներուն ինչ որ գիշե Սոդոմ Գոմորի մեջ եւ որ վերջապես դուրս կրծավ հանել հրեշտակը Ղովդին եւ իր կնոջ գինը ինչ երավ ետ դարձավ թեր հոն է սիրտը թեր Սոդոմ Գոմորի բաները գցանգագոր եւ քար փան ինչքան աղե արցան դարձան մենք գարձես հոնենք չենք ցկած սիրտը դա պիտի ցկես պիտի հերանաս հրաժարվիս ապաշխարես եւ սկսես ասել ինչ կրնամնել Աստծո թակավորությունը առաջ տանելու ոչ թե ելավ ես չեմ ներգոր այդ բանը հա չես ներգոր հիմա պետք է ասես օքեյ չեմ ներգոր ինչ կնես որ Աստծո նպատակները առաջ տանես չես կրնար քեզ տեղը մնա so դուրս ելիր այսօրվա պատկամն է ամենքնուս որ յոթը եկեղեցիներեն վերջը ասիգա յոթը եկեղեցիներեն վերջ առաջին անգամն է որ անգամ եւս կաստարարեք որ ժողովրդին իմ ժողովուրդը դուրս ելեկատկե այո որով այդ յոթը եկեղեցիներուն պատկամն է ասիգա այս պատկամը այդ յոթը եկեղեցիներուն է այդ յոթը եկեղեցիներեն 5-ը արդեն աշխարհիկ բաներու մեջ մտածել նոր առաջինը Եփեսացիս եկեղեցին գիժենք Իսկ առաջին սերեք ինգակ անոնց կսեգոր նորեն դուրս ելիր այդ որով մեջը մտածել ես գիտեմ կսեգոր որ սատանայի ժողով կեք այնտեղ սատանային աթորը գա եկեղեցի մեջ մտեր մշակույթը Բաբելոնը Հեզաբելը եկեղեցի մեջ մտածել կգործել իր բողջություն գիտես Պիտեր անոնք որոնք ոքչեք ինչ շատ հարցում կհարցնեմ Ցևում այսօր երբ որ դերոջը գանքը պիտի կատարենք եւ այդ հոգեվորականներն են ասենք եկեղեցի առաջնորդներն են որ իրենք են որ եկեղեցին կմաքրեն իրենք են որ իրենց առաջնորդները հովիվները այսինքն կմաքրեն եւ եթե մաքրեն
եւ եթե իրենց աստարարեն կամ ասենք դարձիպերեն, դաստիարակեն, adonk դերոջը գամ կգադարած կլան, հոգ չէ որ շատ անգամներ ժողովուրդը միշտ գրնակ կգենա սուտ ֆեյք բաներ գնե որ ինքը հովիվին հետն է, բայց փուն կլուխը երբ որ գտեսնա սխալը առաջնորդին եւ լուրջ չի գենար ծևոմը Հիսուսին այդ 5 եկեղեցներուն կորզն է որ կգադարե։ Այո, այո, շատ ճիշտ է, այդ ասինք չէ որ պետք է որ Հիսուս ինքն է որ այդ 7 եկեղեցիներուն մեջտեղը այդ 7 աշտանակներուն մեջտեղը ինքը կանգնած էր իբրև հովապետ եւ ինքը այդ հրեշտակներուն 7 եկեղեցիներուն որսինք քահանաներն են Եղիսխոբոս պատվելիները անոնց կխրադե դերը մեզի կխրադե որ նորեն եւ մենք պետք է իր ցայնը լսելով անոնք որ առաջնորդներ են նաեւ իրենց եթե հետևողներ ունին քահանաներ կամ ուրիշ հովիվներ որ իրենք ավակ հովիվն են անոնց պետք է հանդիմանեն անոնց պետք է խրադեն նույնիսկ երբ որ ժողովուրդը այդ տեսակ ասենք քահանաներուն կամ առաջնորդներուն մոլորված է իրենց հետ եւ նույնիսկ կսիրե այդ քահանաներուն կամ հովիվներուն որով իրենց ուզածը գտավոր իրենց ականջները դերկերեք չինգլամիշ կնվերգա իրենց սիրածը գլսեն եւ գսե Պողոս Արաքյան այսպեսի ուսուցիչներ պիտի կան վերջին օրերում գսե որ պիտի քարոզեն այնինչ որ ժողովուրդը գուզել լսեն եւ իրենց համար պիտի ընդրեն այսպես առաջնորդներ կամ հովիվներ գսե որ չի անանքից չսկան բայց նաեւ հոս կսկուշացնե որ հրեշտակը գսե որ դուրս ելեք ապաշխարեցեք նորեն արիտ կդրի որ այս վիճակին հացել գործամի որ թեր արիտ կա որ ապաշխարեն թե ոչ այս բոլոր ժանդախները ծեր վրանա պիտի կանցեն նայ so հիմա 5-րդ համարի մեջ կսե որով իր մեղքերը մինչև երկինք հասել է եւ Աստված գիհիշե իրենց ըրած մեղքերը Okay եւ մինչեւ երկին կհասնի որ այստեղ նաեւ որ այդ պատկերը որ 4 էակները կան 24 երեցները կան որ երկրբակեն որ մինչեւ հոն ասված կդեսնա որ ինչ կլա որ երկրի վրա որով ինքը մի մորնար քարնուկն է որ 7 աչք ունի ամենադես է քարնուկը մեջտեղն է այդ խորանի ամենադես փամը չկա 7 այդ աշտանակները որ կան խորանին արչեւ գստե 7 հոգիներն են Եվ անոնք կխորհրդանշե իր աչքերն ալ որ 7 հոգիներն են որ 7 աչքերն են քարնուկի վրա որ ամենադեսս է ամեն բանին դերյակ է դեր մենք կգարձենք որ չի տեսնանք եւ կսե ես պիտի իրենց հադուցեմ այն նույն ինչ որ իրեն գրին երկրկնաբադիկ իրենց պիտի հադուցեմ այն նույն քավաթով որ իրենք կհարբենային կխմեին կքինովնային այդ նույն այդ հարբեցության այդ քերակույն հաջիկները որ գվայլեն որ ես իրենց քուխում վրա պիտի թափեմ այն բոլորերս անորամար այդ սկավառակները որ տեսանք 15-16 քուխում վրա ինչ է այդ աղոտներում պատասխաններ որ 6-րդ քուխու 9-10 համարներում մեջ եղավ անոնց հադուցումը գթափե որ հիմա երկինքեն իրենց վրա պիտի վարվի այրվի ինչ որ գլա որ երկրի վրա Եվ գսե որ ինչու այդպես, որով ինքսինքը փարավորեց եւ իր հարստություններում մեջ ապրեցավ այդ ինչ որ ինքը ուրիշներուն ըրավ իր քուխում պիտի կա այդ բորնիկ Բաբելոնին եւ գին մչե ֆիզիկական ասի ասիկա բոլոր այդ ժողովուրդը եւ իրենց առաջնորդները որ իրենց հերացուցին քարնուկին ճաշտել են եւ ինքնալ Շատ սիրուն գերեվա, ամեն ծևով գհրաբուրե, պերանեն արյունը գթապի գոր, խմած սուրպերուն արյունը։ Այդ կինին է, կինին մեջը ինչ է, սուրպերուն արյունն է։ Իր բորունգության այդ բղզության մեջ, լավ մնայեցեք կեղեցիկ գերևի, բայց բղզություն է։ Եվ գսե, ինքը իր սրդի մեջ ինչ հսավ, ես թակու եմ։ Ես բան չեմ որպե վարի չեմ որպե վայրի չեմ
Ես բնաբիդի չի քեշ սկամ ինքսին կհարփած գերտագոր չես կարող անգամ որ ինչ կլան բայց ասված գսե որ իր փառքը ոչ մեկուն հետ չի պիտի գիսվի եւ 8-րդ համարի մեջ գսե ասոր համար գսե իր քուխում վրա պիտի այս ժանդախները կան եւ ինչ պիտի նե պիտի այրվի որով ասված արդար է որ գթած է այդ հադաստանը որուն դրված էր քարդուգին մենք այդ տեսանք 6-րդ քուխուն մեջ չէ ասված գուդավոր արդարուց իր հադաստանը իր որդին քարդուգին Հիսուսին եւ գսե մեկ վարյանվա մեջ մեկ ժամվա մեջ պիտի կա իր փարգությունը այնորեն հիմա ուրեմն մեկ ժամը եւ որ գսենք այստեղ մեկ ժամ մենք պետք չէ որ փարացի առնենք այս մեկ օր կամ մեկ ժամ ինքը այսինքն հանգարձակի պիտի կա այո ինչպես Հիսուս քողի նման պիտի կա հանգարձակի այս բադիջն է հանգարձակի եւ մարդոց երբեմն գիտես կսեն ես կսպասեմ տեսնամն որ ասան կլա ես կա աշխարհը երբեմն այդ արիթ այլևս դեմ ու կա որ դու այնքան կացած ես այնքան չես լարատ ապաշխարություն ես եւ նույնիսկ այնքան այդ հաջիկներում մեջ թուն բռնված ես որ չես կրնար այլևս թողնել այդ բոլորը հիմա որ գնացես որ այս ցայնը իմ ցայնը քրոջս ցայնը այս ռեշտագին ցայնը հիմա է ժամանակը դարձի որ սիրելի ընկերներ սիրելի լսող մի ցկեր որ այս յանքը քեզի նույնիսկ եթե մեծ բաներ պիտի դուժես ավելի լավ է այդ բոլորը վարվի քան թուն վարվիս եւ կողոքի հավերժության մեջ ամեն Պիտեր ես պիտի ուզեմ այսօր առաջին միջև հիմա վերջացնել են առաջ Կուզեմ կաչալերել եւ Սամոս 1-ը կարդալ ժողովրդին որտեւեւ շատեր որ չաչարանքի մեջ են դարբեր տեսակ անարդարություններու մեջ են մանավանդ կորզի մեջ գիտես երբ որ կորզդ իշխանություններու հետ է կառավարություններու հետ է եւ անարդար բաներ կբադահին ճշմարիտ երջանկությունը Սամոս 1-ը քեզի համար է որ գսե երանելի է այն մարդը որ ամբարիշներուն խորհրդի մեջ չի կալեր ու մեղավորներուն ջամփում մեջ չի գենար եւ ծաղրը նողներուն նստած տեղը չի նստիր համա անոր հաջությունը Աստծո օրենքին մեջ է եւ ծորեք ու գիշեր անոր օրենքին վրա կմտածե անիկա ճուրի ջամփաները դնգված ծարի պես պիտի լա ու իր ժամանակին իր բդուղը պիտի տա ու անոր դերևը պիտի չտապի եւ ինչ բան որոնե պիտի հաճողի այսպես չեն ամբարիշները հապա մղեղի պես որ ովը գծրվե ասոր համար ամբարիշները Թադաստանի մեջ պիտի չգրնան գենալ ոչ ալ մեղավորները արդարներուն ժողովին մեջ Վասնզի դերը գճանչնա արդարներուն ջամփան բայց ամբարիշներուն ջամփան պիտի գործվի դերը դա որ այսօր մենք at 18-րդ գլուխ 4-րդ համարի մեջ չլանք որ դերը մեզի կսե ելիրատկե մենք արդեն ելածը լանք նույնիսկ որ ֆիզիկապես հոնենք բայց հոգիով դերոջը հոգին մեջ լանք մենք պիտի շարունակենք հաջորդ համարները հաջորդ անգամ եղեք օրնված շնորհակալ եմ Պիտեր այսօրվան համար եւ գաղութեմ որ այս խոսքերը որ դուք կլսեք կգարտակ կսերդեք ձեր կյանքի մեջ իսկապես փոփոխություն լա եթե գուզես վերցնել սահիգը այո անպայման այո գուզես աղոթքոմը վերջացնել անշուշտ աղոթենք կարինում Սիրելի եկնավոր հայր շնորհակալ ենք մեզի այսօր նորեն հիշեցուցիր որ այս բոլորը մենք կտեսնանք որ ուր գերտավոր աշխարհի մեջ եւ ինչ կա լագոր եւ մեզի գսկուշացնես եւ թեր արիտ կուդաս ասելով որ դուրս եկեք իմ ժողովուրդս դեր ողորմե մեզիները մեզի կապաշխարենք հբարդ քորոզ ժողովուրդ եղած ենք որ այս աշխարհի բաներով ավելի հետաքրքրված ենք աշխարհի հաճիկներով քան քու նպատակները քու թակավորությունը եւ քու արդարությունը առաջնելով գիտենք որ թուն արդար ես գիտենք որ միակ թադավորն ես որ արդար կատարյալ արդար ես եւ քու Թադաստանը ճուտով գուկա անորամար դեր կխնդրեմ ով որ գլսի այս պատկամները այսօր ապաշխարեն Թարցիկան ընդունին ճշմարտությունը մեզի քրեն եւ մենք քաչալերենք օգնենք որ մտնան քու նոր Երուսաղեմի ծրագիրի մեջ եւ առաջ տանին քու
թակավորությունդ եւ քո արդարությունդ։ Օրհնել Կարին քրոջը, սիրնդանիկը եւ բոլոր անոնք որ գլսեն իրենց ալ միջոցեր է օրհնության իրենց շրջապատներում մեջ։ Այս վերջին օրերու մեջ որբեզի կպատրաստես քու երկրորդ կանստիտ։ Հիսուսի անունով կխնդրենք Հայր Որդի եւ Սուրբ Հոգի։ Հալելույա, ամեն։ Ամեն։ Շատ շնորհակալ եմ, Պիտեր։ Սիրելիներ, կդեսնվենք հաջորդ շաբաթ։